Հարգելի գործընկերներ, ես իհարկե ստիպված եմ անդրադառնալ ընդդիմության կողմից հնչած մի շարք դիտարկումների եւ մեղադրանքների եւ ուզում եմ սկսել պարոն Օհանյանի այն հարցադրումից, թե արդյոք ռազմաքաղաքական ղեկավարությունից այսպես հարցաքննություններ, քրեական գործեր եղել են վերաբերող ուրեմն ռազմաքաղաքական ղեկավարությանը 44-օրյա պատերազմի մասով։ Պարոն Օհանյան, ես իրականում իհարկե ձեր իրավունքն է եւ այդ հարցը գոյություն ունենալու իրավունք ունի, բայց եթե դուք նախանձախնդիր եք այդ հարցով, ինձ համար առնվազն տարօրինակ է, որ դուք նաև ձեր անցած ճանապարհը հաշվի առնելով ոլորտը եւ այլն, դուք չմասնակցեցիք 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի աշխատանքներին, որտեղ որ վարչապետը 10 ժամ մոտավորապես եկավ եւ պատասխանեց հարցերին։ Ինձ համար առնվազն տարօրինակ է, որ դուք բաց եք թողել այդ հնարավորությունը գնալ եւ այդ մասնակցել եւ վարչապետին հարցեր տալ։ Ու այստեղ իմ միակ եզրահանգումը այն է, պարոն Օհանյան, որ դուք չեք մասնակցել, որովհետեւ դուք վստահ չեք եղել ձեր վրա, որ այդ հարցերը, որ դուք տաք, արդյոք այդ պատասխանները, որ հնչելու են, դուք այդ պատասխաններին ունենալու եք հակափաստարկ, թե չեք ունենալու։ Դուք չէ դրա համար չեք մասնակցել։ Նույն տրամաբանությամբ, պարոն Օհանյան, այ այդ նույն տրամաբանությամբ, որ տրամաբանությամբ, որ նախկին նախագահները վախենում են գնալ բանավեճին մասնակցել Նիկոլ Փաշինյանի հետ։ Ահա այդ նույն տրամաբանությամբ ինչ որ իմաստով դուք վախեցել եք գնալ քննիչ հանձնաժողովում խոսալ, հարցեր տալ, որովհետև դուք իմացել եք, որ հնչելու են պատասխաններ եւ արվելու են հարցադրումներ, որոնք ձեզ ավելի վատ իրավիճակի մեջ են դնելու։ Ու առնվազն ինձ համար զարմանալի է, որ եթե դուք իսկապես մտահոգված եք եւ նախանձախնդիր եք, բա մասնակցեք այդ հանձնաժողովի աշխատանքներին, խի՞ չեք մասնակցում։ Պարոն Մինասյանը ասում է հաղթանակած նախագահներ։ Էլի անընդհատ սիրում են իրանք ասել հաղթանակած նախագահներ, հաղթանակած նախագահներ։ Ես մի քանի անգամ ասել եմ, բայց չեմ հոգնի հիշեցնել, այդ հաղթանակած նախագահների հաղթանակի հետևանքը եւ արդյունքը Հայաստանի համար ո՞րն էր, ժողովուրդ։ 94 թվականի հրադադարից հետո, այդ հաղթանակից հետո պիտի հաղթական պտուղներ լինեին, չէ՞։ Որոնք էին հաղթական պտուղները։ 96 թվականի կեղծված ընտրությունները, որը որ դրվեց Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի կամքը բռնաբարելու բանը, ինքնակատարելագործվող ինստիտուտը, որը որ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն էլ կատարելագործեցին ավելի ու ավելի։ Դա էր հաղթանակածը։ Բաններ, գողապետության արմատավորումներ հաղթանակածը, որ էլի հիմք դրվեց ձեր սիրելի նախագահների կողմից։ Գույք պարկի դիմացներ հաղթանակածը, քաղաքական սպանություններն էին հաղթանակածը։ Երեք նախագահների օրոք Հայաստանից անվերադարձ ավելի քան 1 միլիոն մարդու հեռանալն էր հաղթանակը։ Սա է ձեր հաղթանակածը, որ ասում եք հաղթանակած։ Այդ հաղթանակը պիտի ունենա դափնիներ եւ այդ հաղթանակը պիտի ունենա հաղթական արդյունքներ եւ ոչ թե արդյունքներ, որի արդյունքում մարդիկ սպանվում են, որի արդյունքում մարդկանց թույլ չեն տալիս կատարել ընտրություն, գողանում են նրանց ընտրության իրավունքը, որի արդյունքում մարդիկ թողում են, պանդխտանում են սեփական երկրից, գնում են իրենց երեխաների եւ ընտանիքների հետ, էդ է հաղթանակը։ Ո՞նց է դա հաղթանակ։ Խոսում եք բաների, ասում եք, կառուցել են հաղթանակներ եւ հպարտ եւ ուժեղ Հայաստանը։ Բա հպարտ եւ ուժեղ Հայաստանից մարդը հո մազոխիստ չի, որ թողի գնա ուրիշ օտար ափերում ապրի։ Մարդը ուզում է մնա եւ ապրի հպարտ եւ ուժեղ Հայաստանում, կրի եւ հպարտ եւ ուժեղ Հայաստանի հպարտ եւ ուժեղ անձնագիրը։ Բա ձեր հաղթանակի բանը, դրոշմը, հենց այդ իրականությունն է, որ դուք ստեղծել եք։ Ձեր հաղթանակի դրոշմը հենց այն ապօրինի գույքի բռնագրավման օրենքով հայցադիմումներն է։ 500 միլիոն հետվերադարձն է, 1.5 միլիարդ դոլարի հայցադիմումներն են, որոնք որ դատարանում կան։ Այսօր գլխավոր դատախազը նաև մասնավորեցրեց Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի հետ կապված բանը, թե ինչա պահանջվում, ուրեմն այս պահին դատախազության կողմից Ռոբերտ Քոչարյանից եւ նրա ընտանիքի հանդեպ։ Բա դրանից խոսացեք։ Եկել եք այստեղ ժողովուրդ ջան, բանը, Տիկին Խամոյանը, Տիկին Գրիգորյանը, Ֆեմիդայի կերպարանքով ամեն անգամ գալիս եք եւ այստեղ բան եք անում, իրավապահ մարմինների նկատմամբ բաներ եք գեներացնում։ Բա մի օր խոսացեք նաև այդ հարցերից։ Խի՞ չեք խոսում։ Լևոն Քոչարյանը բան է անում։ Իր ելույթի ժամանակ խոսելով ոստիկանական գործողությունների մասին, մեջբերում է, հղում է անում Պետդեպի զեկույցին։ Այսինքն կարևորում է Պետդեպի զեկույցը, լեգիտիմացնում է, իր համար Պետդեպի զեկույցը շատ լեգիտիմ փաստարկ է։ Շատ լավ, պարոն Քոչարյան։ Բա խի՞ չեք խոսում, որ Պետդեպի, նույն Պետդեպի զեկույցով ձեր հայրիկը, Ռոբերտ Քոչարյանը, պատրաստվում էր բան անել, Մեղրին տալ Ղարաբաղի դիմաց։ Բա երբ որ Պետդեպի զեկույցը, Պետդեպի փաստաթղթերը այդ մասով դուրս եկան, Ձեր խմբակցությունում իրար հերթ չտալով հերքում էիք, ասում եք ինչ պետդեպ, ինչ բան, ոչ մի նման բան չկա, դա բան չի, լեգիտիմ փաստարկ չի։ Պարոն Արծվիկ Մինասյանն էր երևի նաև այստեղ իր ոճի ելույթներ էր ունենում, ասում էր, «Էհե ինչ կա, որ ինչ որ դիվանագետներ են, էլի ժամանակին խոսել են, հիմա այդ գաղտնազերծված պետդեպի թղթերին եք ուշադրություն դարձնում»։ Բա երբ որ ձեզ ա վերաբերում, պետդեպի թղթերը դառնում են լեգիտիմ։ Երբ որ ձեզ վերաբերում է այն մասին, որ պատրաստվում էիք Մեղրին տալ Ղարաբաղի դիմաց, այդ ժամանակ պետդեպի թղթերը, պետդեպի ուրեմն գաղտնազերծված փաստաթղթերն ու բաները արդեն դառնում են ապալեգիտիմ։ Բա այդ ո՞նց ա լինում, հարգելի գործընկերներ։ Պարոն Մինասյանը ասում է, բանը նոր, ուրեմն նոր մեղադրանք ա գեներացրել մեր ընդդիմությունը։ Ասում էին, դուք մեզանից խլում եք Արարատը, դուք մեզանից խլում եք սա, դուք հիմա էլ ասում է, դուք մեզանից խլում եք տոները։ Դուք մեզանից, ասում է, խլում եք տոները։ Է, բայց տոների ժամանակ այդ տոները ձեր համար, ժողովուրդ, ընդամենը եղել են կենաց։ Այդ տոները ձեր համար եղել են կենաց։ Դուք տոնի օրերին գնացել եք կենաց եք ասել, ճամարտակել եք, սենց ճոռոմա բանել եք, պերճախոսությամբ էս ձև բաները, դիֆերամբներ եք ձոնել, հետո գնացել եք, սկսել եք իրար մեջ մեջ անել։ Սկսել եք իրար մեջ արդեն պետությունը գույք պարտքի դիմացը բանը, քվոտաներով մեկը մյուսին բանը, ատկատները եւ այլն, էս ա եղել ձեր իշխանությունը։ Ու դա որպեսի ծածկույթ ապահովեք դրա համար, այո, տոների ժամանակ տենց բան ա եղել, սենց հեռուստացույցը միացնում էիր բանը, պաթոսը սենց ցփնում էր։ Էդ էր ձեր բանը եղել։ Ձեր իշխանությունը էդ ա եղել, հիմա էլ եկել է ասում եք տոները, մեզանից խլում եք տոները։ Թազա մեղադրանք ա, տոներն ենք ձեզանից խլում, հարգելի գործընկերներ։ Չէ, իղձերի մասին դե ես ասեցի, որովհետև այո, ունեցել են իղձ հարգելի գործընկերները, ունեցել են իղձ Հայաստանը դարձնել միութենական պետության մաս, ունեցել են իղձ Հայաստանը դարձնել ծայրագավառ, եւ այո, մենք մինչեւ այս պահը խլել ենք այդ իղձը նրանցից, եթե կարելի է այդպես ասել։ Այո, մենք խլել ենք Հայաստանը ծայրագավառ դարձնելու իղձը ոմանց։ Թույլ չենք տալու դա։ Ոչ մի կերպ թույլ չենք տալու դա։ Ու դրա համար էլ մենք տեսնում ենք այս ամեն ինչ։ Դրա համար էլ Ռոբերտ Քոչարյանը մեղադրում է, որ Հայաստանն է պատերազմը սկսել։ Ընդ որում, էսի ձեր հաղթած նախագահներն են, այն մյուսն էլ Սերժ Սարգսյան, եթե հիշում եք մի հատ ուրիշ հարցազրույցի ժամանակ, էլի մեղադրում էր, որ Հայաստանից էլի քաղաքացիական բնակչության վրա բաներ ա գնացել, հարվածներ ա գնացել։ Սա երկու նախագահների կողմից Հայաստանի դեմ, սեփական պետության դեմ ցուցմունք տալու մի այլանդակ դրսևորում ա, ժողովուրդ։ Ու դուք եկել եք հələ խոսում եք բաների մասին։ Սուտ մատնություն ա սա, այո։ Սա սեփական պետության դեմ սուտ մատնություն ա։ Հիմա ինչ եք եկել, բաներ եք խոսում ստեղ, փորձում եք մարդկանց բան անել, էմոցիաներով սենց ինչ որ գիպնոզացնել, հա։ Պարոն Մինասյան ասում է, դե բանը հիմա էլ իշխանությունն եք, դա բան արեք, պատժեք նախկին շրջանում բռնություն կիրառողներին։ Այո, բա մենք էլ ենք այդ ասում, եւ նախկին, եւ ներկա շրջանում բռնություն գործադրած, ապօրինություն գործադրած բոլոր մարդիկ պիտի պատասխան տան։ Բայց երբ որ այդ մարդկանց ուզում ենք արդեն օրենքով սահմանված կարգով արդարադատությունը սկսում է պատժել, այդ ժամանակ էլ գալիս ասում եք, դուք մեզ հետապնդում եք, դուք մեզ հալածում եք։ Հիմա կենտրոնացեք, կողմնորոշվեք։ Կողմնորոշվեք, ձեր բանը ակնկալիքը ո՞րն է։ Ասում է, չեմ հիշում էլ, կարծեմ Տիկին Խամոյան էր էլի խոսում էր SMS-ով աշխատանքից ազատվելու բանի մասին։ Ես էլի եմ ասում, բա եթե դուք դժգոհում եք դրանից, Ժորժ ջան, ոնց եղավ, որ ձեր պատգամավորական ցուցակում միանգամից 3 հոգի մանդատից հրաժարվեց, որ Ռոբերտ Քոչարյանի որդին դառնա պատգամավոր, ոնց։ Դա ժողովրդավարության ոտնատակ ասպատակություն է ժողովրդավարության հանդեպ եւ պարլամենտարիզմի հանդեպ։ Այդ ոնց եղավ։ Այդտեղ SMS չի եղել, այդտեղ մի հատ ունքի շարժում ա եղել եւ վերջ։ Եկել եք ինչ եք խոսում SMS, SMS։ Էլի մի հատ բացատրություն տվեք, ոնց ա եղել, որ Ռոբերտ Քոչարյանի որդին, որպեսի դառնա պատգամավոր, միանգամից 3 հոգի մանդատից հրաժարվում են։ Ոնց։ Դուք հաշվետվություն ներկայացրել եք ձեր ընտրողներին, որ գնացել եք այդ ցուցակով ընտրության եք մասնակցել եւ բան եք արել։ Բանն ասում է, Արծվիկ Մինասյանը Օրվելից է բերում, Օրվելի անտիուտոպիայից բերում է բաներ ա ցիտում։ Ես որ առավոտյան ասեցի, Օրվելի իսկական անտիուտոպիան այն էր, երբ որ Հովիկ Աբրահամյանը կոռուպցիա դեմ պայքարի խորհրդի նախագահն էր, դուք էլ այդ ժամանակ այդ կառավարության անդամ եք։ Այ դա իսկական անտիուտոպիա է, այ դա իսկական անասնա ֆերմա է, այ դա իսկական անասնական մոտեցում ա եղել սեփական պետության հարստության նկատմամբ, եկել եք ստեղ Օրվել եք ցիտում։ Իսկ Օրվելի ամենալավ բանը, ցիտատը, եթե ուզում եք այդ բանից հիշել, այն է, որ բնորոշ է ժողովրդավարությանը, որ ասում է, որ ազատությունը երկուսին գումարած երկուս հավասար է չորս ասելու կարողությունն ու ազատությունն է։ Ու այսօր Հայաստանում դա կա։ Այսօր Հայաստանում կա ամենակարևորը, երկուսին գումարած երկուս հավասար է չորս ասելու ազատությունը կա, որը ձեր ժամանակ չկար։ Ամփոփելով, ես ուզում եմ ասել, հարգելի գործընկերներ, պարոն Պողոսյան, Ազգային ժողովի օրենսդրական փոփոխության արդյունքում թե քննչական կոմիտեն, թե հակակոռուպցիոն կոմիտեն ներկայանում են տարեկան հաղորդմամբ։ Սա մենք չափազանց կարևորում ենք որպես ինստիտուտ, եւ սա ոչ միայն կատարված աշխատանքը թվերով վիճակագրորեն ներկայացնելու, սա նաև կոմիտեների կողմից հանրության հետ երկխոսելու հրաշալի հնարավորությունն է, որովհետև ձեր մարմինների աշխատանքը հրապարակային չի, եւ մարդիկ շատ դեպքերում կարող է չհասկանան, չպատկերացնեն, թե ձեր աշխատանքի այս կամ այն դրսևորումը ոնց է։ Ես ուզում եմ, որ դուք նկատեք այդ առանձնահատկությունը, ամենևին չնեղվեք, երբ որ ձեր շահառուները ընդդիմության գալիս եւ նաև ագրեսիվ ելույթներ ունեն, որովհետեւ այս մարդիկ իսկապես շահառուներ են։ Դա հոկտեմբերի 27, մարտի 1, նոյեմբերի 9, բան ապօրինի ծագման բռնագանձման օրենք, այս մարդիկ դրա ակտիվ պաշտպաններն են եւ հիմա պետքա բնականաբար դրսևորեն որոշակի ագրեսիվություն, դրան պետքա նայել շատ իմաստուն կերպով, որևէ կերպ չտրվել էմոցիաներին եւ խոսել ըստ էության։ Շնորհակալություն։